Baykan, Baykan, Minchev, Welt. Baykan, Baykan, Minchev, Welt. Ելույթի համար ձայնը տրվում է Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Արամ Սարգսյանին. Բարի երեկո, սիրելի ժողովուրդ. Աստծո բարին ձեզ բոլորիդ. Ժողովուրդ ջան, այսօր այս հրապարակում հավաքվել է այս փոքրիկ երկրի ամենանվիրական, այս երկիրը դեռ չլքած ամենալավ մարդը, այստեղ հավաքվել եք դուք, սիրելի ժողովուրդ, դուք ոչ միայն շատ լավ գիտեք, թե ձեզանից յուրաքանչյուրի սրտում ինչ կա, ոչ միայն շատ լավ հասկանում եք միմյանց, այլև հրաշալի տիրապետում եք քաղաքական իրավիճակին, հետևաբար չխոսեմ եմ բաների մասին, ինչի մասին բոլորդ գիտեք, ու միանգամից անցնեմ կարևորին. Հայ ազգային կոնգրեսի և իշխանությունների միջև տեղի ունեցող երկխոսությունը փաստացի դադարեցվել է։ Գիտեք ինչու, ժողովուրդ ջան, որովհետև այդ իշխանությունները ուզում էին, որ մենք իրենց հետ երկխոսենք, ասենք եթե հիվանդը լավանա ու իրեն հարսանիքի իրավիրեն, այդ հիվանդը ինչ շոր հագնի, մասերը ոնց սանրի, ում հետ պարի, ինչ ուտի, իսկ մենք իրենց ասում էինք, որ նախ պիտի հիվանդությունը ախտորոշենք, հիվանդին ինտենսիվ բուժման պիտի տանենք, որից հետո երբ որ հիվանդը կարողջանա, ինքը կորոշի, հարսանիքի գնա, կազդուրման գնա, թե ինքան ուշեղ է, որ պատերազմ գնա ու իր ասածը պարտադրի բոլորին։ ժողովուրդ ջան, երկխոսության առավելությունների մասին հենց այստեղ ոտի վրա կանգնած մի 10 դրական բան կարող եմ ասել, տո ավելին մի 10 էլ կարող եմ նստած ասել, մի 10 էլ ընկերներից հուշացով ու հիշելով կարող եմ ասել, բայց այդ ամեն ինչը իմաստ ունի, երբ ասածդ լսում են, երբ հետևություններ անում են, այս իշխանությունները արտակարգ ընտրությունների գաղափարից անգամ սարսափում են, որովհետև իրենք գիտեն և փորձել են հերթական ընտրություններով իրենց նախագահ, վարչապետ, պատգամավոր նշանակելու տարբերակը, իսկ արտահերթ ընտրությունները քաղաքական սուբյեկտների համար նախնական, ստարտային, հավասար հնարավորություններ են ստեղծում, իսկ հավասար հնարավորություններ ստեղծելը այս իշխանությունների համար վայրկյան, իսկ վայրկյան անգամ սեփական նախաձեռնությունից դուրս թողել է, ինչտեղ իրենք համարում են պարտություն, մահ։ Հիմա ես, ժողովուրդ ջան, ձեզ այստեղ հավաքվածներիդ, Հայաստանում ու Արցախում ապրող, Սպյուռքում ապրող յուրաքանչյուր հայի, տո ինչու՞ չէ հենց առաջին հերթին այս իշխանություններին էլ հարցնում եմ, ի՞նչ ենք ուզում մենք, եթե մենք ուզում ենք, որ այս երկիրը ժամ առ ժամ, մարդ առ մարդ, տուն առ տուն, շեն առ շեն լքեն ու դադարեն, եթե մենք ուզում ենք, որ բարեհոգեբանական ծանր իրավիճակից, սոցիալական անարդարությունից, մարդիկ հուսահատությունից հասնեն ինքնասպանության, եթե մենք ուզում ենք, որ այս աշխարհի մեծերը մեզ փոքրերից ոնց ուզեն մեր գլուխը խուզեն, ապա բերեք ամեն ինչ թողենք նույնը, ոչինչ չփոխենք, թե այս կոալիցիան իր մեծամասնությամբ գնա հերթական ընտրությունների և ամեն ինչ պահի նույնը։ Իսկ եթե մենք փոփոխություն ենք ուզում, եթե ուզում ենք, որ Հայաստանը նորից դառնա այս տարածաշրջանում ժողովրդավարության կղզյակ ու դրանով հանդերձ Ղարաբաղի հարցը Ղարաբաղանպաստ լուծի
ու ժողովուրդն ու իշխանությունը ընդամենը մեկ խնդիր լուծեն այս երկրի առաջ կանգնած այս երկիրը առաջ տանելու հաջողակ դարձնելու բարեկեցիկ դարձնելու խնդիրը ապա այո մենք միանշանակ պիտի գնանք արտահերտ ընտրությունների այո նախագահական ընտրություններից մեկ տարի առաջ պիտի գնանք փոփոխության դա չի պարտությունը ժողովուրդ ջան ես շատ եմ ուզում որ այս իշխանությունները հասկանան որ հասկանան որ արդարությունը անհամեմատ ավելի կարևոր է քան ցանկացած գնով հաղթանակը տեսեք երբ կայենը երբ կայենը ավետարանում սպանեց իր եղբայր Աբելին տեսականորեն ինքը հաղթեց բայց փառք Աստծո դա չդարձավ ավանդույթ եւ Աբելի մահը մարդկության կերպի ամենամեծ պարտությունը դարձավ ու խարանը ճակատի պարոն այդ իշխանավորներ սրանից 3 տարի առաջ 2008 թվականին Երևանի փողոցներում դուք 10 անգամ սպանեցիք ձեր եղբայր Աբելին ավանդույթ մի դարձրեք դա այս փոքրիկ ժողովուրդը այդ անեծքն ու պաստավանքը չի կարող տանել ժողովուրդ ջան իշխանություններինը թողեմ իշխանությանը մենք ինչ ենք անելու այս սրա մասին է որ ուզում եմ խոսել իսկ մենք ժողովուրդ ջան ճիշտ ես ասում ինչ անելու ենք լավ ենք անելու մենք ժողովուրդ ջան Հիմա, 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 այ հենց հիմա ժողովուրդ ջան, մենք պիտի այստեղ հավաքվածներով մի լավ մտածենք, ամենաքիչը 3 քայլ, ու այդ քայլերի հակակայլերը, ու այդ մտածելուց հետո որոշում կայացնենք, ու երբ որ որոշումը կայացրեցինք, էլ աջ ու ձախ չնայենք, Էլ չփնփնտանք թե ես ես ասացի, նայեն ասաց, թե այն ժամանակ պիտի անեինք, պիտի գնանք առաջ, առանց կողքերներս նայելու։ Ժողովուրդ ջան, ես կարծում եմ, որ հասկացողը իմ ասելիկը հասկացավ, ավելին ասելու իմաստը չկա, որովհետև ավելինը տեխնիկայի հարց է։ Հիմա անդրադառնամ նրանց, ովքեր կողից փնփնթում են, Առավել եւս այս վերջին շրջանում, թե կոնգրեսը չկա, կոնգրեսը պրծավ, կոնգրեսը մեռավ, հիասթափես դեմ այդ մարդկանց։ Նախ ասեմ, որ այն ուժը, որը այսքան կուսակցություններ ու հասարակական կազմակերպություններ է համախմբել, որը այսքան այս 3 տարիների ընթացքում ամառվա շոկին, ձմեռվա ցրտին, 10,000-ից մինչև 100,000 անոց հանրահավաքներ է արել, ձեր կռալով, ձեր չարախնդությամբ չի կարող մեռնել։ Իսկ եթե դուք ուզում եք, որ կոնգրեսն իսկապես պրծնի, եթե դուք ուզում եք, որ կոնգրեսն ավարտի, մի տարբերակ կա, կարող եմ այդ տարբերակը ձեզ հուշել։ Օգնեք կոնգրեսին, քվյարկեք կոնգրեսի օգտին, թող կոնգրեսը գա իշխանության, չնայած խորապես կասկածում եմ, այդ ժամանակ էլ կոնգրեսը կավարտվի, թե ոչ։ Ու ես բարի նպատակով էլ, այս բարի ցանկությամբ էլ, ուզում եմ ավարտեմ խոսքս, ժողովուրդ ջան, ու ասեմ, տո Աստված մեզ էլ, այդ կռացողներին էլ, այս երկրին էլ, պահապան ու ապավեն։